Lafte vat orice aestan în nor part kveștenum ajutim i ceazga in himna dramit. Îndimuțian e vișhanuțian ca arții knerai sa arții vera berea l-hist ha ca sa canen. Iete îndimuțiune ca arțume voș la vorit ce part knavela num apa ișhanuțiune ha carac ne pândum. La vorit se voș caru anumen part knerj gravel. Եթե մենք վատ օրի լինեինք, մեզ ոչ մեկ պարտքով փող չէր տա։ Պետական բյուջեի պակասուրդը 2022 թվականին կազմում է 236 միլիարդ դրամ, բայց իրականացվելու են 351 միլիարդ դրամի կապիտալ ծախսեր։ Վարկը, որը Հայաստանի Հանրապետությունը մտադիր է վերցնել Արժույթի միջազգային հիմնադրամից, 236 միլիարդ դրամ է կազմում, որով եւ փակվելու է բյուջեի պակասուրդը։ Բոլոր միջոցները, որը մենք ներգրավում ենք, որևէ կերպ չեն ֆինանսավորում մեր ընթացիկ ծախսերը, այլ ներդրում են կատարում Հայաստանի ենթակառուցվածքների մեջ, որպիսի հետագայում մոտեց ավելացնենք համախառն ներքին արդյունքի մեր պոտենցիալը։ Ցանկացած կառավարություն փակում է նախկին կառավարությունների վերցրած վարկերը, փոխնախարարի այս պնդումը ուղղված էր ընդդիմադիրներին, որոնք առաջ էին տանում թեզը, ըստ որի այսօրվա վերցրած վարկը փակելու է հաջորդ կառավարությունը։ Քաղաքական ցիկլը 5 տարի է, իսկ վարկերը երբեմն 20 տարի են 20 տարով են ներգրավում, հիմա էլ մենք փակում ենք այն վարկերը, որոնք նախորդ իշխանություններն են վերցրել եւ վստահաբար շատերը կասկած ունեն, թե այդ վարկերը ինչ արդյունավետությամբ են իրականացվել։ Խորհրդարանի արտահերթ նիստում քննարկվեց նաև ծխախոտի արտադրատեսակների նոր արգելքի թեման։ Առողջապահության նախարարությունն առաջարկում է օրենքով հստակեցնել ծխախոտային արտադրատեսակի փոխարինիչ հասկացությունը։ Փոխնախարար Լենա Նանուշյանը նշեց, որ վերջին շրջանում Հայաստանի Հանրապետության շուկայում հայտնվել են ծխախոտային նոր արտադրատեսակներ, որոնք պարունակում են նիկոտին, սակայն լուծույթի գոլորշիացմամբ չեն աշխատում։ Այս համատեքստում անհրաժեշտություն է առաջացել վերանայել ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց փոխարինիչների օգտագործման հետևանքով առողջությանը հասցվող վնասի նվազեցման եւ կանխարգելման մասին օրենքը։ Անհնար է ամիսը 1 կամ 5 ամիսը 1 փոփոխություն բան մշակել եւ ներկայացնել, այդքան արագ էլ այդ արտադրատեսակների հայտ չեն գալիս, բայց միևնույնն է, քննարկումներ անում ենք հասկանալու համար, թե որ արտադրատեսակն է, որը որ իրոք վտանգավորության աստիճան ունի եւ կարող է այս օրենքով ուրեմն կարգավորվել։ Առողջապահության նախարարի տեղակալը падգամավորներին վստահեցրեց մարտի 15-ից բաց եւ փակ սննդի օբյեկտներում ծխախոտային արտադրատեսակների օգտագործման արգելքը կկիրառվի ամբողջությամբ։ Մկրտիչ Իսրայելյան, Free News, Ազատ լուրեր։